Գյուղի եկեղեցին կառուցվել է մոտարապես 154 տարի առաջ։ Ակորի գյուղ ենք ունեցել, որը եւս հին պատմություն ունեցող գյուղ եղել, մինչեւ այս եկեղեցին կառուցելը գյուղի բնակիչները, հավատացյալները հիմնականում հաճախել են Ակորի գյուղի եկեղեցին։ Երկար շարժի ժամանակ Ակորին ամբողջովին վնասվել է, գյուղի բնակիչները իրենց հնարավոր միջոցներով, եզներով, սայլերով այնտեղից բերել են եկեղեցուն, քանդված եկեղեցու քարերը, որպեսզի այդ հին եկեղեցու մեջ եղած ավանդույթները, եկեղեցու հոգին, ուժը փոխանցվի գյուղին։ Եկեղեցին կառուցվել է մոտ 2 տարի եւ կոչվել է Ակորի գյուղում եղած եկեղեցու անունով Սուրբ Հակոբ եկեղեցի։ Եկեղեցին այլ է այն հատակագծի մեջ այն մարգայթը, որի կողքը գյուղը իր փողոցներով հավաքվել է, դպրոցնելա եկեղեցու կողքին։ Հին մեր ակումբը, որ ունենք, էլ եկեղեցու կողքում ա եղել։ Գործանը փոքրիա պատրամասնա եկեղեցու կողքին այլ է։ Արցախյան հերոսամարտի ժամանակ Վազգեն Սպարապետը, երբ առաջին անգամ ջոկատ կազմվեց այս գյուղում, երբ պետք է գնային թշնամուն ոչնչացնելու Երասխում եւ տարբեր վայրերում, առաջին երթումը գիշերով մուտք են գործել եկեղեցի եւ Վազգենի գլխավորությամբ առաջին երթումը տվել են այս եկեղեցում։ Եվ այդ պատերազմական տարիներին, որ ասում են հրաշք եւ հրաշք այլե, մեր գյուղից ոչ մի զոհ չի եղել, ոչ մի երիտասարդ, ոչ ամբողջ Ղարաբաղյան պատերազմի ընթացքում, ամբողջ Ղարաբաղյան պատերազմի ժամանակ մեր գյուղում ոչ մի հատ զոհ չի եղել, եւ դա մեր գյուղի եկեղեցու հրաշքն է։ Կոմունիստական ժամանակաշրջանում, ցավոք պետք է նշեմ, մեր եկեղեցին էլ այն դաժան բախտ ունեցավ, ինչպես շատ եկեղեցիներ, վերածվեց պահեստի, եւ երկար տարիներ, գրեթե 70 տարի այս գյուղի համար ծառայել է որպես գյուղատնտեսական նշանակության պահեստ, որտեղ պահվել է ծավար, ցորեն, բամբակ, պանիր, թթու, եւ այստեղ մարդիկ պատմում են, որ շատերը հաճախ պահեստապետներից, ովքեր հավատ չեն ունեցել, միտումնավոր թթվի եւ պանրի ջուր են լցրել հատակին, որպեսզի հատակը քայքայվի։ Հատակի այս հատվածները քայքայվել են հենց կոմունիստական ժամանակաշրջանում։ Այդ ժամանակահատվածում մեր գյուղում իմ սերնդակիցները եւ ավակ սերնդակիցները հիշում են, տատիկների մի խումբ կար, որոնց ուչք ու միտքը մայրիկս, տիկին Լուսիկը հիշում են, Արմենուշ տատին, Ասիկ տատին, Եղսո տատին, իրենք այն կանայք էին, ովքեր եկեղեցին տեսել էին դեռևս գործելու ժամանակ, եւ իրենք շատ մեծ սրտի ցավ էին տանում, որ եկեղեցին վերածվել էր պահեստի։ Իրենք միշտ պայքարել են եկեղեցին վերաբացելու համար, եւ ես ուզում եմ, որ մենք հարգանքը մատուցենք գյուղի կոլեկտիվ տնտեսության վերջին նախագահին, պարոն Ռաֆիկ Վարդանյանին։ Վարդանյանը հուշեց, որ դուք դիմում գրեք, ստորագրահավաք կազմակերպեք, տվեք վեհապարեն, ինչ որ մի բան փորձենք անել։ Ուրեմն ես լավ հիշում եմ այսօրվա պես, որ Արմենուշ տատին, ուրեմն ամբողջ գյուղը ինքն էլ մի քիչ քայլելու խնդիր ուներ, դժվարությամբ էր քայլում, բայց դա արգելք չհանդիսացավ, որ ինքը այդ դիմում ամբողջ գյուղը մանտար։ Այդ ստորագրությունները հավաքեցին եւ գնացին վեհարան Երջանկայի շատակ Վազգեն Կաթողիկոսի ժամգահակալության տարիներին, գնացին վեհարան, Կաթողիկոսը զբաղված ա լինում, խնդրում են տատիկներին, որ դուրս գան, վաղը կգան եւ այլ եւ այլ, անդրդվելի են մնում, ասում են մենք քնենք վեհարանում, բայց պիտի վեհապարին տեսնենք։ Մի խոսքով այդ օրը հյուրընկալվում են հյուրատանը, մայրաթորի տատիկները մյուս օրը հանդիպում են վեհապար հայրապետին։ Վեհապար հայրապետը լսում ա, դիմումը վերցնում ա եւ ասում ա մենք ամեն ինչ կանենք, որ եկեղեցին
փորձենք դարձնել գործող եկեղեցի։ Կոլեկտիվ տնտեսությունը կայացնում է որոշում, որը հիմա վրա նոր պահեստ են կառուցում եւ այն ժամանակների համար տեղի ա ունենում անհավատալի բան։ Այսինքն կոլեկտիվ տնտեսությունը 50000 ռուբլի, իսկ 1985 թվականին 50000 ռուբլին դա մեծ գումար էր։ Փոխանցվեց եկեղեցու վերանորոգման համար։ Այդ թվականներին, որ հայրիկս կոլտեսության նախագահն էր այստեղ, սկսում է ռեմոնտ անել մեր եկեղեցին, դե քանի որ կոմունիստ էր եւ կոլտեսության նախագահն էր, չէր թույլատրում այդպիսի բաներ։ Դենդե բյուրոյում իրան դրա համար նկատողություն են տալի, որ իրանք չունես եկեղեցի վերանորոգելու։ Ուղղակի հայրս մեկնաբանումա դա նրանով, որ ոչ թե ես եկեղեցին եմ ռեմոնտ անում, այլ կոնտենտենսության պահեսնա, ստեղ լցում էր ծորեներ եւ ջուրը կաթում էր։ Ես վերանորոգում եմ, որ ասենք թե այդ կոնտենտենսության ապրանքները, ոնց ասած, ծորենա ինչ որ այն որ պահեստում կա, որ չթրճվի, չփչանա։ Բավարարվում են իրան նկատողությունով հայրիկիս։ Գյումրիից, Վանաձորից, տարբեր քաղաքներից գալիս էին, որ երազով էին տեսել այս եկեղեցին, եւ նկատել եմ նաեւ շատ անգամ մարդկանց, երբ ծնկած եւ աղոթում եւ լաց էին լինում, երբ մոտեցել եմ հասկանալու, թե ինչու համար են լաց լինում, նրանք պատասխանում էին, որ մեր երազների մեջ տեսել ենք այս եկեղեցին եւ աստվածային հրաշք է եկանք եւ նույն եկեղեցին նույնությամբ տեսնում ենք նաեւ այստեղ։ Ես առողջական խնդիր ունեի, փոքր էին երեխաներս, մի տեսակ դժվար էր ինձ համար լսել այն խոսքերը, ինչ որ ասացին ինձ բժիշկները, վիրահատության պետք է գնայի, բայց չարեցի։ Մի խոսքով հավատով ես մտածում եմ իմ աղոթքները երբևէ որ եղել էին, օգնեցին ինձ, որտեվ այլ լուծում չէր կարող լինել, որտեվ հենց հետո մի քանի ամիս անց, երբ ես գնացի նորից բուժզնման, հենց բժիշկները զարմացած էին, որ նման բան է եղել։ Դրանից հետո ես այդ խնդիրը բացարձակ չեմ ունեցել։ Ուրեմն Մոսկվայում էի ես, լավաշիփորում էինք աշխատում, 16 հոգի էինք, մայրվեցին բոլորը, 12 հոգի զոհ եղավ, ես ինքս փրկվեցի, եւ դա իմ հավատքն էր, երբ հատակին ընկած էինք, ես ասես մի լույս եկավ, ինձ բարձրացրեց, ու ես, չգիտեմ, անկախ ինձանից ոտքերս դուրս տարան, ու չեք պատկերացնի, այդ ինչ արագությամբ եղավ, ամբողջ օրը աղոթում էինք, եւ այդ աղոթքն էր մեզ փրկություն արեց, եւ եկաստեղ ծառայության, դրա համար շատ շնորհակալ եմ, հիմա ես առանց եկեղեցու չեմ պատկերացնում իմ կյանքը։ Եկեղեցու դռները հրաշք տեսած դուռ են։ 18 թվականին, երբ գյուղը գաղթում է, այդ գաղթի ժամանակ քրդերը գալիս են մեր գյուղ։ Գյուղը այդ ժամանակ գաղթում է դեպի Սարը։ Քրդերը, որ մտնում են գյուղ, այդ քրդերից մեկին դուռը շատ է դուր գալիս եկեղեցու դուռը։ Նախշերը եւ այլը դրան վրա։ Ինքը դուռը հանում, դնում մեջքին եւ գնում է իրենց գյուղը։ Սահման անցնում Արաքսենկով, գնում է իրենց տուն։ Երբ տանում է տան դռան մոտ, որ դնի, մեջքից չի փոքվում դուռը։ Հավաքվում են այդտեղ քրդերը, իրանց շեխերը, մոլաները եւ ինչա, ասում է, Դավալույի եկեղեցու դուռն են բերել, մեշկիցս չի իշտում, քաշում են, պոկում են, չի լինում։ Ասում են՝ տար այդ դուռը դիր տեղը, որպեսզի այդ դուռը քո մեջքից դուրս գա։ Ու բերում դնում է, եւ հետո մեծերն ասում էին նաեւ, որ այդ դրան հետ կապված հրաշքի արդյունքում է, որ մեր գյուղը իր պատմության ընթացքում 3 անգամ գաղթվել է եւ եկեղեցին չի ավիրվել։ Վախեցել են, մուսուլմանները չեն կպել մեր եկեղեցին։ Շատ կանայք, ովքեր երկար տարիներ զավակ ունենալու խնդրով են տարապել, եկել են հավատքով այս եկեղեցի, մոտեցել են, խնդրել են աղոթք,
ուղակի ասել են բժշկության աղոթք են քնտրում Տեր Հայր եւ ամիսներ անց եկել են եւ իրենց գոհությունն են հայտնել Աստծուն ասելով որ մենք ամենաերջանիկ մարդն ենք որովհետեւ զավակ էինք սպասում երկար տարիներ եւ Աստված մեզ պարգևեց այս եկեղեցու շնորհիվ մեր Տեր Հովանեսի ժամանակ հարս կար 15 տարվա որ երեխա չուներ ինքը սկսեց գալ եկեղեցի եւ Տեր Հովանեսին խնդրեց որ իրան օժնի աղոթնի օգնի ասավ երեխա չունեմ ուզում եմ եւ հաջորդ տարին ինքը երեխա ունեցավ եւ հիմա ունի շատ երեխաներ սա մեր Սուրբ Հակոբի հրաշքներն է հավատքը մեր միակ ճանապարհն է մեր այն լույսն է որին տանում է որին գնում ենք բոլորս առանց հավատքի չի կարելի եւ ոչ մի օր ապրել առանց հավատքի չի կարող լինել ոչ սեր ոչ տուն ոչ հայրենիք յուրաքանչյուրը զգում ենք այդ հավատքը երբ ոտք ենք դնում Աստծո տունը